ես չեմ համաձայնի, որ Նիկոլ Փաշինյանին չեն սիրում, չեն ընդունում։ Եկեք ռեալ գնահատենք։ Երևանում Նիկոլ Փաշինյանին իսկապես չեն ընդունում։ Ինչու՞։ Որովհետև այո, այո, այո։ Կներեք, սիրելի հայրենակիցներ, կրթական ցենզը ավելի բարձր է։ Բացի դրանից, Երևանի տարածքում, հա, նաև գործում են տարբեր ընդդիմադիր լրատվամիջոցներ, այսինքն, եթե մարզերում, գյուղերում հնարավորություն ունեն հետևելու միայն իշխանական քարոզչամեքենային, իսկ այնտեղ ամեն ինչ լավ է, տպավորություն է, որ մենք ապրում ենք Սինգապուրում, մեր դե, երկիրը խաղաղ է։ Երևանը ու ՀՄԵԿ-ի Հայաստանը մեր հետ ոչ մի կապ չունի։ Այո, իսկ Երևանում ավելի օբյեկտիվ են մարդիկ, ավելի հստակ կարող են, հա, իրականության աչքերին նայել եւ իսկապես Նիկոլ Փաշինյանը, ես էլի չեմ ասում ընդհանրապես ձայներ չունի, զրո է, շրիշակի մակարդակից ցածր է նրա ռեյտինգը, ոչ, բայց վստահաբար Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը Երևանում ամենացածրն է։